Ուղիղ 7 տարի առաջ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերը ռազմական հարձակում սկսեցին Արցախը ադրբեջանական շփանգծի ամբողջ երկայնքով։ Այդ օրերին գուցե շատերը չէին էլ պատկերացնում, որ քառորյա պատերազմը պիտի դառնար 44 օրյա աղետալի պատերազմի նախերգանքը։ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այց է կատարել Արագածոտն։ Նրան ներկայացվել է Արագածոտնի մարզպետարանի 2022 թվականի գործունեության հաշվետվությունը։ Քննարկվել են մարզում սոցիալական ապահովության ոլորտի ծրագրերը։ Ապրիլի 1-ից 2-ը Չարենցավանում անցկացվել է Հայաստանի վարչապետի գավաթ սիրողական թենիսի մրցաշարը, որին մասնակցել են կանանց և տղամարդկանց երկու տարիքային խմբերում ընտրական փուլում առաջինից երրորդ տեղերը զբաղեցրած մասնակիցները։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը երկօրյա աշխատանքային այցով Ռումինիայում է։ Արդեն կայացել է նրա հանդիպումը ռումինացի իր գործընկերոջ հետ, որին հաջորդել է համատեղ մամուլի ասուլիսը։ Հայաստանի Հանրապետության օրինական իշխանությանը վիրավորելուն լինելու է օրինական պատասխան, հայտարարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նա անդրադարձել է վերջին օրերին տեղի ունեցած միջադեպերին։ Իսկ փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանը անդրադարձել է ապրիլի 1-ին գրանցված միջադեպին, երբ Նարդոսի փողոցի 2 հասցեում գտնվող Երևանի ալրաղած ընկերության բունկերի քանդման աշխատանքների ժամանակ բեկորներն ընկել են մետրոպոլիտենի գծերի վրա։ Ավինյանը նշել է, որ մեղավորները խստորեն կպատժվեն։ Կառավարությունը առաջարկում է արգելել զինվորականներին քաղաքական կոչեր կամ հայտարարություններ հնչեցնել, զինվորական կամ այլ ծառայողական համազգեստով հավաքների մասնակցել, փոփոխություններ զինված ուժերի կարգապահական կանոնագիրք օրենքում։